Բարև ձեզ, հարգել հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Այսօր նախ ես ձեզ կներկայացնեմ Հայաստանում տիրող իրավիճակի մասին, հետո պատմական առնվազն կունենանք անցյալի հետ շահ կապված, ինչպես նաև միջազգային դերությունը տարածաշրջանում։ Նախ ասեմ ձեզ, Հայաստանում 2 օրվա մեջ հասցեցի նկատել, որ մի մասը լրիվ չի մտածում հայրենիքի մասին ոչ մի հարցով, իսկ երիտասարդությունը հիմնականում այն սովորող գրագետ մասամբ ինքը շատ հայրենասիրով մտածում է հայրենիքի մասին։ Սա ամենակովելի փաստն է, որ Հայաստանը ոչինչ դեռ կորած չէ և պետք է աշխատել այդ մասայի վրա, որը կլինի մեր ապագան, հիմնականում երիտասարդները։ Երկրորդ հարցը ես ուզում եմ ասել հարգելիներս, 300 տարվա հայկական, ռուսական լծիտակ, ռուսական չէ ավելի շատ, ջհուդ բոլշևիկյան լծիտակ սկզբնական շրջանում, Պյոտրի մասունական հետագայում ջհուդ բոլշևիկյան լծիտակ գտնված ժողովրդի ուղեղը, որը դարերով ներարկվել է, որ Հայաստանը թույլ է, վախկոտ է, վատն է, միակ փրկությունը ռուսն է, այս տարածաշրջանում մեր երկրում փոփոխությունները միանգամից չի լինում, սրա համար պետք է երկար աշխատանք, այնպիսի տքնաջան աշխատանք, որը կբերի այն իրավիճակին, որ ամենօրյա էտապով մարդը արդեն ստանալով տվյալ քանակի ներարկվելով ազգային ոգով ինքը կստանա իր համար արդեն սովորական կլինի, ոչ թե տհաճ կլինի լսելը, այլ սովորական կլինի լսելը։ Ուզում եմ մի երկու բառ ասեմ Հայաստանի մասին։ Նախ այս պահին հենց նոր հայտարարեցին, ես նայեցի տեսանյութը, որ երկու ադրբեջանցի զինվորներ հատել են Սալմանը Սիսյանի, Աշոտավան գյուղի մոտ, ամենայն դեպս այդպես ցույց տվեցին, ձերբակ մեկին բռնել է, մյուսը ինչ-որ ասում է փախել է, բայց այդ ավելի շատ զինվորի տեսք չունեն, ինչ-որ չգիտեմ ինչի տեսք ունեն, գուցե հենց այդպես էին հագնվել, որ աշխի չունեն, համենայն դեպս մեկին ձերբակալել են, մյուսին որոնում են։ Ինչ վերաբերվում է Հայաստանի երկրորդ հարցին, ինչպես ներկայացրեցին ազգային ժողովից, ազգային ժողովին առաջարկել են Մարաղայի ջարդերի օրը ընդունել որպես, ասենք, պետական սուկի օր, որպես պետական օրեն, ԿՊ-ի կողմը մերժել է սա։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ իշխանության այս տեսակը, գերխեղների տեսակը ավելի շատ նման է գորշ գայլերի իշխանության, քանի որ Մարաղայի ջարդերը թուրքը ստից բաներից ծարկում է, ինքը սպանում է Խոջալույում, սպանում է ադրբեջանցիները, սպանում են Ադրբեջանին, փաստը կա Մութալիբովի խոսքի մեջ, որ ասում է սպանեցին, որ ինձ գայից գցեն, նրանք դասարքել են եղեր, իսկ հայկական եղերնը ԿՊ-ի հենց պատգամավորների դեմ քվյարկելով չի ընդունվում որպես ջարդ։ Բայց ոնց որ պետությունը, ինչպես կրկնում եմ, ես ընդհանրապես ոչինչ տեղյակ չեմ, մի ձեռք մյուսին չի տեսնում։ Մի քանի րոպե հետո տեսա արտաքին գործերի նախարարության պաշտոնական էջը, որով ինքը հաստատում է, որ 31 անբանը կատարվել է, առաջին Արցախյանի ժամանակ կատարվել է Մարաղայում 5000 հայերի էթնիկ զտում, սպանություն եւ այլն, եւ սա շարունակվում է նույնիսկ 44 օրը պատերազմի ժամանակ եւ հիմա։ Ուզում եմ նաև ասել, որ ինչ արդեն Հայաստանի իշխանությունը, որ ընդհանրապես աշխատում է իօքո թուրքերի, մերժելով ամեն ինչ, արդեն մարդիկ տեսա հենց նոր, կարող եք բացել բաց տեքստով, տեսանյութերը կա, որ արդեն թուրքերը տեղ գյուղում արդեն դիրքերը սարքել են։ Բոլորը արձագանքում են այդ մասին, նույնիսկ թուրքը, բացի Հայաստանի ղեկավարությունից։ Ժողովուրդ Երևանում ապրելը դա չի նշանակում հեռու լինելը ամեն ինչից։ Ես երեք կրկնել եմ, էլ եմ ասում, Երևանում ստեղծել են մի նյութական իրավիճակ բարելավման, որ Երևան ապրողը համեմատաբար նյութականորեն բարելավված է, նույնիսկ միջին աշխատող ապրում է մոտավորապես, ես ազնվությամբ եմ ասում, հեքիաթ չեմ պատմում, եվրոպական չափանիշով, թող ոչ մեկ չասի, թե Եվրոպայից վատ ենք ապրում կամ Եվրոպան ավելի լավ է ապրում, քան Հայաստանը։ Ես ասեմ դες, որ Հայաստանի կոմֆորտը ավելի բարձր է շատ հարցերում, իսկ միջին չափանիշով Եվրոպայի համարժեք ապրողի համար ստեղծվում է նյութապաշտական իրավիճակ, որ ինքը գիտի, այսպես ասում եմ, ուկրաինական ամենահետաքրքիր խոսքը մայախատի սկրայ, այսինքն ինքը տունը անտյունից է, ինչ ուզում է լինի, յանիվելի, յանի կրասնի, թուրքը կգա, չի գա, ոչ մի բան չի երևում։ Եվ իմ համար շատ մեծ տարակուսանք է առաջացնում, իհարկե կա ուրախություն, բայց կա ամենամեծ տարակուսանքը, երբ որ հերոնը սնայու, տեսնելով, որ ինչ հսկայական քանակությամբ բարձրահարկ շենքեր են սարքվում Հայաստանում, կոնկրետ ում համար։ Եթե Հայաստանի աճը, երեք տպեցին, որ Հայաստանի աճը ընկել է 4 անգամ, մաքսիմումը տարեկան կազմում է
8-ից 9000 մարդ։ Միայն ես երեքաշվել եմ Զեյթունում, կա 7-ից 9 հատ նորակառույց։ Ամեն նորակառույցը 20 հարկանի է, մոտ 20 հարկը 1000 հոգի մարդ է։ Այսինքն միայն Զեյթունը տալիս է Հայաստանի 1 տարվա աճը, բանացածը, բայց 150 հատ նորակառույցը, որ սարքում է նոր ճանապարհի կողքը, ես իմ Դավթաշենում, Կոմիտասում մի կանգառի վրա 5-7 հատ բարձր 20-22 հարկանի շենքեր։ Ովքեր են ապրելու Թուրքիայի համալսարքում, ըստ որոշ տեղեկությունների, դեռ չեմ ճշտել, շենքերի ֆինանսավորումը ամբողջը տալիս են թուրքերը, ամբողջը տալիս են թուրքերը։ Երեք սրճանում է տղայի հարցերցի, ասեցի թուրքեր շատ են գալիս, ասեցի երկու հոգի են եկել, ասես դուք ինչ եք ասում, ասում դե մեզ բանավորը կհրաման են տվել, որ ով հանկարծ նեղացնի տուրիստին, գործից կհանեն, ասում եմ իսկ մարդիկ, ասում եմ մարդիկ, ասում եմ հայ տղեր կան կողքը, հա, ասում ասենց ցույց են տալիս, թե չեն տեսել խոսացողին։ Ես հասկանում եմ, 19 տարեկան մարդու ծող տղան, որ օրվա հացի փող աշխատում, ինքը չէր թողնելու գործը հարցակվել վրա, հանամատ որ ասում եմ ինձից վերցնում են, անգլեր են պատվերը վերցնում, բայց իրար հետ խոսում են թուրքերեն, ասում եմ, կողքից մեկը նկատողություն չի անում, չէ՞ ասում, ինչի նկատողություն անի, ասում եմ, իրան չի խանգարը, ինքը ցույցա տալիս չի լսի։ Սա ցավալի դեպքերից մեկն է, լավ է, նաև վատ։ Ինչ որ Հայաստանում ոչ մեկ թող գլուխ չգողա, թե Հայաստանում կյանքը վատ է, քան դուրս։ Սուտ մաներ թող չասեն, եթե Հայաստանում կյանքը վատ է, չի կարող ամեն քայլափոխին լինել հսկայական խանութներ ու սրճարաններ, չի կարող սրճարանների գինը հասնել եվրոպական գներին, ֆիզիկապես չի կարող, բնականաբար միայն հո տուրիստի վրա չի աշխատում։ Ես երեք նստել եմ մոտ 3 ժամ, նաև տեսել եմ, որ տուրիստները շատ քիչ են, դեմի 25%։ Այնպես որ սուտ հեքիաթներ, որ Հայաստանում վատա վիճակը ցույց են տալիս, որ դրսինից այդպես չի շողորդում։ Այո, կան խավ, որը վատ ապրում, բայց հիմնականում Երևանը համարվում է ամենաապահովածը։ Սա այն ջրուտական ծրագրի մի մասն է, որով Երևանը յութով փակեն, քանի որ միշտ մայրաքաղաքն է անում հեղափոխությունը, մայրաքաղաքն է անում փոփոխություն, ընդրության մեծ մասը Երևանը հիմա դարել է 1.5-1.6 միլիոն, որովհետև շրջանները դատարկվում են, բոլորը լցվում են Երևան, դրա համար Երևանն է որոշողը Հայաստանում, դերը Երևանի վիճակն է արհեստական բարձրացրել են, նյութականը լցել են, իսկ նյութապաշտպան ոչինչի դիմաց չի կանգնի։ Ես ուղղակի ասում եմ, այս հողերի հանձնումն ու վիդեոները, որ ծայր աստիճան լուռ են ու նույնիսկ մարաղայի դեպք, ապացուցում է, որ երկրում իշխում են գորշ գայլերի իշխանություն, ուրիշ ես ոչ մի բան չեմ կարող ասել։ Գորշ գայլերի, թուրքական գորշ գայլերի, Բոսկուրտի անդամներն են, ես այլ բան չեմ կարող ասել, ու մարդկանց այսպես կես, ասենք, մարդիկ կան, որոնք ցանկանում են, բայց ճանապարհը չեն գտնում, իմիջիայլոց ասեմ, ովքեր ցանկանում են ճանապարհը գտնել, ոնց պահեն իրենց, հա, այդ մարդիկ կարող են գրել ինձ, զանգել ինձ, մտնել ինձ Facebook-ի հեշտադրության կայքի, գրել, խոսել, խնդիր չկա, որովհետև հիմնական նպատակը, եմ ասում, 88-ի նման պետք է լինի, ոչ թե իշխանափոխություն, այլ հայ մնալ մեր հողի վրա, սա է մեր միակ ամենամեծ փրկությունը։ Ոչ թե ուրիշին հանի, ես կամ փոխեմ, ոչ 88-ին ոչ մեկ չէր գոռում, հանեք սրան, որ ես կամ լավ կլինի, ոչ մեկ այդպիսի բան չեն ասել, չմոռանանք, որ Լևոն Տեր-Պետրոսյան ջուդացինը եկավ հենց խորթային միության ժամանակ ընտրությունով, մտավ ազգային ժողով, հետո սարքեցին իրան արհեստական քորից, հանեցին, դարձեցին երկրի թալանչի, մինչև այսօրվա դոնի, եւ մինչև այսօր ամեն ինչ ինքն է ղեկավարում, պարզ երևում ամեն ինչում, իր թիմն է ամեն տեղ նստած, իր ժամանակապա օլիգարխներն են ամեն ինչին իշխում եւ այլն։ Հիմա կշարունակեմ միջազգային լուրերի մասին։ Միջազգային լուրերից շատ հետաքրքիր արճակատումը տեղի ունենում հենց Իսրայելի եւ Իրանի միջեջ, ուրեմն Իրանի բացարձակ, Իրանի կոչը, որ պետք է համախմբվել Իսրայելի դեմ, բացարձակ պաշտպանություն են տվել միանգամից Սիրիան, Ալժիրը, Պաղեստինը եւ մի շարք արաբական երկրներ, նա կոչ արել մամեդական երկրներին, որ բոլորով միանան աշխարհի չարիքը վերացնելու, իսկ աշխարհի չարիքի ամենամեծ գործընկերը, որը բացի բաց գործում է, հենց Ադրբեջանն է, եւ Ադրբեջանում օրական 10-ից 20 հոգի մարդ է ձերբակալվում, թեկուզ իրանցի կամ ինչ-որ մի անգամ գնացել է մեղադրվելու իրանական լրտես լինելու մեջ։ Այսինքն
ինչ կկատարվի, ինչ ընթացք ունենա, սա արճակատումը կլինի անխուսափելի, ուղղակի ես շատ կցանկանամ, որ այս արճակատման ընթացքում, որը լինելու է մոտ 2-3 ամիս հետո, Հայաստանում էլ եմ ասում 0.1% իշխանության մեջ 0.1% է կոնե ցանկանամ դիման բարելավի, որտեղ այս ճակատամարտում Հայաստանը կարող է բարելավել իր դիրքը։ Հին հայկական ասացվածքը երկու շուն կրվում են, ճամփորդի ճամփեն բացվում է։ Հիմա մեր երկու շները կրվեն, ճամփորդի ճամփեն պիտի բացվի։ Հիշենք 90-ական թվականներին Ադրբեջանի տարածքում տարածքային իշխանությունների կռիվը Հայաստանը կարողացավ ազատագրել Արցախը։ Ադրբեջանը բաժանված էր 6 պետության՝ Նախիջևանի հանրապետություն, Քելեքիի հանրապետություն, Նախիջևանում LGBT կողմից Խաղաղիկի Թալիշմուղանի հանրապետություն, Գանձակի հանրապետություն եւ Ադրբեջանի Բաքվի հանրապետություն։ Այդ ընթացքում Արցախը կարողացակ մենք ազատագրել։ Հիմա նույնը կսպասվի ավելի բետար իրավիճակով։ Իմիջայլոց ինչ անում է Թուրքիան հեքիաթներ խաղերի մեջ, ասեմ ձեզ, որ հենց այս պահին Թուրքիայում տեղի անընդհատ էլի տեղ ունեցող երկրաշարժները չի թույլ տալու, որ նրանք որևէ բան սարքեն ու ամբողջ տնտեսությունը, որը հիմնված է հարավային մասի տուրիզմի վրա, ընդհանրապես ընկել է։ Եվ թուրքական լիրան էլ կատաստրոֆիկ արագությամբ ընկնում է, քանի որ նրա ամենամեծ եղբայր գործընկեր Ռուսաստանի ռուբլին նույնպես ընկնում է։ Իսկ ինչ է կատարվում ռուսական եւ ուկրաինական ճակատում, կասեմ ձեզ, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի ճակատում փոփոխություններ է տեղի ունենում, քանի որ ըստ ուկրաինական տվյալների ռուսները կարողացել են գումարի միջոցով բավական գաղտնի փաստաթղթեր վերցնել, դրա համար իրան փոխում են հիմա պատերազմի իրենց ծրագիրը, պլանը, որ հարձակումը լինի։ Իսկ որ ռուսները դիրքերից հետ են քաշվելու արդեն Զապորոժիի եւ Խերսոնի մասերում բնակչությանը հանում, սա միանշանակ է, ինչպես նաեւ տեղեկություն կա, որ ծանր ռազմատեխնիկան են հանում Խրիմից։ Ինչ կլինի ընթացքում, ժամանակը ցույց կտա, բայց որ պատերազմի մեջ Ռուսաստանի փակվելը ու իրեն ցույց տալով, որ ինքը դեռ կարող է որևէ հարց լուծել, սա միանշանակ հեքիաթի ժանրից է։ Այո, Ռուսաստանը կարող է հարց լուծել փոքրիկ երկրների վրա, կլինի Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, բայց Ռուսաստանը ֆիզիկապես ի վիճակի չէ հարց լուծել ուկրաինական ճակատում, սա միանշանակ, որովհետև ոչ ՆԱՏՕ-ի ոչ մի զինվոր չի մասնակցում պատերազմին, բայց ՆԱՏՕ-ի որոշմամբ իրենք հաղթել են ու հաղթում են ու դեռ պիտի հաղթեն, քանի որ բյուջեի մեծ մասը ռազմական տրամադրվում է Ուկրաինային։ Դեռ չի սկսվել ծովի, Բալթիկ ծովի ռազմականացումը սարքելու ՆԱՏՕ-ի ներքին ծով։ Պատկերացնենք, սա էլ արվի Սանկտ Պետերբուրգը եւ որը որոշել են անել շուտով Սանկտ Պետերբուրգը եւ Կալինինգրադի մարզը, ուղղակի կհայտնվեն փակուղու մեջ, կատեգորիկ փակուղու մեջ։ Թողնենք Ռուսաստանի այս մասը, թողնենք իրենց պատմական այսպես հեքիաթային մասը, որով գոռում են մենք հաղթողնենք եւ այլն, ես մի կարճ պատմական անդրադարձ կանեմ։ Ես անընդհատ ներկայացնում եմ ռուսական պատմության մոտեջերը, ուզում եմ նաեւ ներկայացնել թուրքական պատմության մոտեջերը, որը ուսումնասիրում եմ, որ ընդհանուր թեմա լինի, քանի որ ի տարբերություն ռուսականի, որի մասին եվրոպացիները շատ ունեն գրվածքներ, թուրքականի մասին հիմնականում գրվածքներ այդքան է չեն ունեցել, հիմնականում ժամանակի խոսակցականով է գալիս, եւ թուրքերը որպես ռուսի պես հորինող, նրանք իրենց հորինում են բախտ, ես ինձ բարեկամություն, բարեկեցություն, հիմարաբար մարդիկ նստած սերիալ են նայում հավատալով, թե ինչպես կարող է բարեկութը գողանալու լշի երեխային սարքել զինվոր, որ գնա ծնողին սպանի։ Սա ենիչերիների դպրոցի եւ այլ մասին է։ Իրականում ռուսական պատմության մի հետաքրքիր բան այսօր կասեմ, այսպես մի ռեպլիկի նման, որ ինչքան բացում կարդում եմ, արդեն գիտեք ինչ, որ երբ որ դուք տեսնում եք, արդեն մի բանը լրիվ սուտ է, արդեն ցանկությունը չի լինում ընդհանրապես մնացածը շարունակել։ Ես էլի կկպտեմ Կուլիկովայի ճակատամարտի սուտ լինելու, որի մասին ոչ մի եվրոպական, ոչ մի միջազգային տվյալ չկա, նույնիսկ ռուսական շատ պատմաբաններ են սկսում դրա վրա կասկածել, ասելով, որ դա հորի վածք է եղել, իբր պապենական հասել է 180 տարի առաջ, չենք ուզում մենք ասենք ցույց տանք, որ այդպիսի բան չի եղել, ասենք լավ, թող լինի, էլի հեքիաթա թող իրականանա, որ պապիները հավատացել են, որ մեզ հավատացնենք, որ այդպես հաղթող ենք եղել։ Ուրեմն ոչ մի թե եվրոպական, թե ռուսական կոնկրետ կրառում Կուլիկովայի մասին չկա։ Եվ մի բան կարող եմ ասել, որով կսահմանափակեմ այս հարցը, որովհետև շատ է երկարում այդ
իրեն սուտ հաղթականի մասը գոլիկով այի ճակատան մարդու, իբր թե հաղթել են մամային, նախ ես մամայի համար ասել եմ, որ իրենց ասելով նա մոնղոլ է, մինչև այսօր Ուկրաինայում նույնիսկ կարող եք բացել նայել Վիկիպեդիայում կա, Պոլտավայի քաղաքապետի ազգանունը Բաբայ էր, Միր Գրետինի մամայի, այսինքն մամային ու Բաբայը դրանք բուն հենց ռուսինական ազգանուններ են, այսինքն սրանց մասին ինչ կարող են ասել, ասենք որևէ մեկը, որ այդ մարդկանց առուն ազգանունը մնացել է ռուսինների, այսինքն տեղի սլավոնների, պաստորեն ըստ իրականության ռուսական ռուսինների եւ հիմիկվա իրան ռուս հայտարարած մոսկալների պատերազմը ոչ թե մոնղոլ թաթարականի դեմ ռուսի պատերազմը, այլ մոսկալների այդ ցեղերի, մոշկա ցեղերի եւ նրանց ղեկավարության եկած հյուսիսային վայրակների ու ռուսների, որի մասին խոսել եմ, նույնիսկ նորվեգերեն են նշանակում ագրեսիվ եւ հարբեցող մարդ, բնիկ նորվեգերեն ու ռուսների պատերազմ էր եւ հետաքրքիր է, որ եթե մամային հաղթեցին, չէ, իբր թե պաշտպանելով թաղտամիշին, մամայը փախավ եւ մահացավ, ապրեց կյանքի մինչեւ վերջը Կորֆուում, որ այսօրվա Ֆեոդոսիան է կամ Թեոդոսիան է, այսինքն ոնց է լինում, որ մոնղոլական խանը լինելով այդքան հզոր ու փախտում է ոչ թե երկիր, ոչ թե մյուստեղ, կարս ապրում է այնտեղ, որտեղ պատկանում է Ջենովային։ Եվ հիշեցնենք, որ Կոնստանդինոպոլսի ռուսական պատմությունը, ինչպես միշտ ասում եմ, դա ոչ թե պետության պատմությունն է, եկեղեցու պատմությունն է, պատմությունը իրականում դա պատերազմներն են, դա ճանապարհներն են, դա առևտրական ճանապարհների համար մղվող, գումարի համար մղվող կռիվներն են եղել, ոչ թե եկեղեցին իր ոնց ուզի գրի, եւ այդ ժամանակահատվածում, որ իրենք գրում են այսպես այնպես, հիշենք, որ նրանց ղեկավարները երկու հոգի էին, որոնք պայքարում էին Մոսկովյան եպիսկոպոսության համար, նրանք Կոնստանդինոպոլսը այդ ժամանակ արդեն իր կործանման եզրին էր, մնացել էր միայն մայրաքաղաքը իր շրջապատով, բայց Կոնստանդինոպոլսից, ինչպես ռուսներն են ասում, Ցարգրադում էլ իշխանության համար երկու պատերազմ էին մղում, Անդրոնիկն ու իր որդին, որոնք երկուսն է պալեոլոգ էին, եւ մեկին պաշտպանում էին Ջենովայի առևտրականները, մյուսին Վենետիկի առևտրականները, այսինքն առևտրականների կողմից եկեղեցին դարձել էր խաղալիք, ինչպես էլ նաեւ ռուսական իրականության մեջ դարձավ խաղալիք, այնպես որ այստեղ հեքիաթներ պատմել Գուլիկովա պատերազմ, եսիմ օգնություն Պոլսից եւ այլն, սրանք ծիծաղելի բաներ են, քանի որ ես հիշեք 1380 թվականին նայեք Հարտեսը ինչքան իշխանություն ուներ բյուզանդական այդ արդեն հոգեվարքի մեջ գտնվող կայսրությունը, ու ոնց կարող է բյուզանդական հոգեվարքի մեջ կայսրությունը կարողանար իրենից 1000 անգամ մեծ, իրենց ասելով ռուսական կայսրության իշխեր, իրականում այնտեղ էլ այդպիսի բան չկար, սա մոսկովյան որևէ իշխանություն էր, որոնք դրված էր հիմնականում, ասել եմ, եկեղեցու ղեկավարները դրված էին լինում բուլվարացիներ, լինում էին հույներ, լինում էին նաև ուղափառ հայեր, այս ամբողջի մեջ կա նաև Կիպրացի, հենց Կիպրիանը, այդ հայտնի չէ ինքը հույներ թե չէ, քանի որ Կիպրոսը պապենական համարվում էր Հայաստանի տարածքը, միշտ է Կիլիկիայի մեջ եղել, Կիպրիանը հենց այնպես չէ, որ Կիպրոսը մինչև 1510 թիվը իշխում են հայկական լուսինյանները, հայ-ֆրանսիական, այնպես որ նույնիսկ Վենետիկն էլ պահել է մինչև 1545 թվականը հայկական, նույնիսկ Կիլիկիայի արյուսն է պահել եւ հայկական լուսինյաների վերջին սերունդը ապրեց եւ մահացավ Վենետիկում, այնպես որ Կիպրիանի ղեկավարությունը, որը համարվում էր եպիսկոպոսներից մեկը մոսկովյան եպիսկոպոսության եւ իր հետ նաեւ նրանք էին պատերազմի մեջ, միգուցե հենց այս Կիլիկիայի Գուլիկովայի պատերազմը հենց դրա հետ է կապված, որտեղ ոչ անունն է համապատասխան, ոչ տեղը, եւ նոր պատմաբանները, որպեսզի դուրս գան խայտառակությունից, ծիծաղելի բան են ասում, ասում են մենք պետք է նայենք Գուլիկովայի ճակատամարտը ոչ թե տեղի ունեցել են տեղ, որտեղ դրված է Գուլիկովայի այդ հուշատախտակ հուշարձանը, պիտի նայենք Մոսկվայի մոտ, այսինքն մարդիկ մինչև այսօր փնտրում են իրենց համար պատմություն, որպեսզի հորինեն եւս մի 200 տարի իրենց ժողովրդին խապելով բար։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր իրավիճակին մյուս տեղերում, Չինաստանը զորքերը տեղափոխել է Թայվանի մոտ, որպեսզի հարված տա, բայց սա սուտ տվյալ է, քանի որ Չինաստանի կյանքով չի կարող հարվածել Թայվանին, որտեղ որ օրը ինքը փորձեց հարվածել, ինքը Ռուսաստանին աչքի առաջ ունի, նույն պահին արևմուտքը հրաժարվում է Չինաստանի հետ առևտրից, ու Չինաստանի 1.5 միլիարդ սոված մարդկանցով սկսվում է մարդակիրություն,
Սա միանշանակ, քանի որ տնտեսության մեջ եվրոպական ներդրումը ամերիկյան հասում է Չինաստանի 3 տրիլիոնին։ Պատկերացնեք, մի անգամից սարսեցնի 3 տրիլիոնը ու ինչա կատարվում։ Ռուսաստանից բետա իրավիճակում ու ի տարբերություն Ռուսաստանի, Չինաստանը չունի էներգակիրներ, Չինաստանը էներգակիրներով հարուստ երկիր չէ։ Եվ Չինաստանը ասել եմ ու կրկնում եմ, ոչ բարեբեր հողը տարածքով երկիրը, 16%-ն է բարեբեր։ Պատկերացնեք դրանից հետո ինչ կկատարվի։ Եվ կրկին անգամ ավելացնեմ այն պահը, որ ինչ է կատարվում իրանական ճակատում, նախ Իրանին այս պահին տեղեկությունը կարդացի, միանում են նաև Թուրքմենստանի ղեկավարը, ՀԱԿ-ը որպես հրեական։ Այսինքն հակահրեական կոալիցիան լուսավորվում է, մի կողմում լինելու են մահմեդական երկրները, իսկ ամերիկան կամ եվրոպան այսպես կիսադիտորդի դերում, իսկ մյուս կողմից լինելու է Իսրայել, Ադրբեջան, որտեղ Թուրքիան էլ է հետները, բայց Թուրքիան դեռ վերք է լիզում, դեռ երկար կլիզի, որովհետև օրական 3-4-5 բալանոց երկրաշարժ ունեցող երկիրը 4-5 բալ, ցանկացածտեղ ինքը հողին է հավասարեցնում։ Ամբողջ արեալը այդ երկրաշարժի զոնայի զբաղեցնում է մոտավորապես 150-ից 200,000 քառակուսի կիլոմետր տարածք, որը երկրի մոտավորապես գալիս է 15-ից 20%։ Այսինքն այդ տարածքը ավերված ու ամբողջ ծովը, որը նրան ամբողջ ավերված է, բացի Անտալիայի մի որևէ մասից, այս Զմյուռնիայի կողմից եւ այլն, այդ մասերում բավական այդպես աշխուժություն չի լինում, քանի որ մարդկանց մոտ վախ կա։ Սա միանշանակ էստես։ Հարգելիներս, ուզում եմ ավարտել հաղորդումը ասելով ձեզ կրկին անգամ, մեր ամենակարևորագույն գերագույն արժեքը լինել հայ ու մնալ հայ, մնալ մեր հողի վրա ու պայքարել ամեն թիզի համար, առանց որևէ կուսակցական շահի, առանց իշխանական եւ առանց փողի շահի։ Հայը միշտ ամուր է եղել դարերով իր մնալով։ Երբ որ մարդուն սարքում են նյութական կախված նյութից, ինքը արդեն կորցնում է իր իրական դեմքը։ Խնդրում եմ ձեզ եւ հորդորում եմ, լինեք հայ ու մնաք հայ, ոչ թե միայն խոսելով ու կրապորական ձևով, այլ իրական կանգնած ամրության ձևով։ Ես էլ եմ գտնում, նայում եմ Երևանին, մի կողմից հիասթափում եմ մի մասից, բայց մյուս կողմից շատ ուրախ եմ, որ մարդիկ քիչ-քիչ զարթնում են, ուզում են մարդիկ, որոնք պատրաստ են իրենց ամեն ինչով թեկուզ կյանքի գնով կանգնել հայրենիքի համար։ Սա նշանակում է, որ ոչինչ կորած չէ, քանի որ ցավոք սրտի մեր պատմությունը մեզ ապացուցել է, որ միշտ 99%-ի համար, 98%-ի համար կանգնում է 2%-ը։ Ցանկացած ժամանակ հիշեք պատմությունը մեր։ 500 հոգով տրթատը եկավ եւ Հայաստանում կարողացավ իրավունք նվաճել։ 5000 հոգով թագավորը եկավ եւ կարողացավ Հայաստանում թագավորությունը վերցնել։ 37 հոգով եկավ Դավիթ Բեկը եւ Արցախում անկախություն եղավ։ Նշտեի 400 հոգանոց խմբով հաղթեց Պուտինին եւ մյուսներին, եւ այսպես հազարավոր դեպքեր մենք ունենք, որ հայերը ընդամենը 400-500 հոգանոց խմբով կարողացել են իրենց շուրջը միավորել այն մյուս mass-ային, որոնք ուղղակի այսպես միշտ քնած են, միշտ իրենց այն ժամանակա պետք արտանան, երբ որ ուժեղանում են։ Այն որ ասում եմ, ոստրեի նման, ոչ ողնաշարուն է, ոչ։ Իրենք ով ուժեղան, նրա կողմն են, բայց այդ մարդկանց գնդակը հավել, սպանել, որ գրում եք, պետք չի, որտեվ առանց այդ դրանց, այդ մարդկանց պլատֆորմի հայրենիքը չի լինում, այսինքն ոչ թե մենք պիտի հարմարվենք, որ նրանք կան, ուրենք նրանք պիտի լինեն որպես երկրի տնտեսական ու քանակական մասը ապահովող, իսկ ազգասեր մասան միշտ վերին մասը։ Իմիջայլոց ասեմ ձեզ, որ ֆիլմերի նկարահանումը գնում է, ես կասեմ ես մասին ընդհանուրը, ինչ կլինի, ոնց կլինի, ասեմ ձեզ, որ նաև մենք շարունակում ենք աջակցել մշակութային կենտրոններին Հայաստանի, ես այսօր խոսել եմ Գյումրի, այնտեղ կտեսնենք ինչ ալնում, հնարավոր է մի հատ մշակույթի եւ արվեստի դպրոց բացվի, օգնենք մի համոր ուշերով, Գյումրի կգնամ կտեսնեմ, այնպես որ ամեն ինչ կորած չէ, եթե ամեն մարդ իր չափով, ուժի չափով պայքարի հայ մնալու համար, Հայաստանում այլ իրավիճակ կլինի։ Հիշեցնեմ, որ Հայաստան ամենալավ տեղն է ապրելու համար, հարգելիներս։ Հիմա տակը գրեմ, բա դու ինչի՞ ես ապրում, ով ճանաչում է, եթե ինչի՞ չես ապրում։
Հայաստանի սնունդը ամենա բիո մակրոսնունդն է, ինչու որտեվ քիմիական սնունդը, քիմիան սնունդ, օրգանական քիմիան ահավոր թանկ է, այսինքն եթե ես օրինակ հացի վրա եմ վերցնում, եթե 1 տոննային ավելացնեն օրգանական քիմիա, ոնց որ հորմոն ամերիկան եւ եվրոպան է, պետք է մոտավորապես 200-ից 250 եվրոյի քիմիա, իսկ այդ 250 եվրոյի քիմիան հացը կբարձրացնի 3000-ից 4000 դրամ Հայաստանում չեն գնի, դրա համար Հայաստանում ընդունված է որ ամեն ինչը լինի բիո, այստեղ է սննդի համն է սառնում, այստեղ է ամեն ինչ նորմալ, Հայաստանում 24 ժամակյանքը դու կյանքում չես նեղում, գնաս հանուտ փակա թե չէ, ոնց որ Եվրոպայում քաղաքներ կա, օրինակ ես խոսում եմ գերմանացիների հետ, օրինակ փոքր քաղաքներ, Ռեգենսբուրգ, ասում եմ մեր մոտ հանուտը փակվում է 6-ին, իմ գործը սպասում է 6-ին, ես չգիտեմ ինչ անեմ. Այդպիսի բաներ կա, այդպիսի մաստիպա շապատորն եմ գնում, ինչ կա չկա մի շապատ վառնեմ, որ սողատ չմնակ, այսինքն լրացուցիչ կոմֆորտների համար Երևանում այդպիսի բան չկա, ամեն ինչը ավելի հաճելի է, եթե Եվրոպայում տաքսում 1 ռուբլ 1250 դրամ է, Երևանում տաքսում միջինը համիջի շտանգացելա դառնալա 1200-ից ըստ ժամերի 1500, այնտեղ 1 ռուբլն է, այսինքն ընկար բանի մեջ, խցանման մեջ ռուբլիավոր ֆրֆում, այնպես որ չի կարելի այսպես միանշանակ նայել, թե դուրսը լավն է, դրսի գովածը միշտ ավելի սիրուն է, այնպես սատանի անեկդոտի նման, եւ կարող եք աջակցել նաեւ, ես այսքանով ավարտեմ հաղորդումը, նորից ասեմ, որ կարող եք աջակցել մեր ֆիլմերի նկարահանմանը, մեր մշակութային օջախներին օգնությանը, ինչպես նաեւ զինվորներին, ես ես ամբողջը ձեզ կասեմ, կարող եք կարճ SMS ուղարկել 7733 կարճ համարին լատինատար մեծատառերով հայք, Հայաստանի տարածքից 1 SMS-ի արժեքը 500 դրամ է, իսկ բանկային եւ այլ PayPal տվյալները կգցեմ մեջի տակ, հարգելիներս, կրկին անգամ եմ ասում, աշխարհի որ մասում էլ լինեք, հիշեք, մեր հայրենիքը Հայաստանն է, այստեղ միակ տեղն է, որտեղ քեզ չէ, դու զգում ես քո հողի վրա, ով ոչ մեկ քեզ չի հարցնում, դու ես գնում, նույնիսկ այստեղ նայում եմ օտարին, ինքն է հանգիստ զգում, իսկ որ նայում եմ Եվրոպայում ցանկացած մարդուն, նույնիսկ գերմանացուն կամ օտարին, ինքը իր հողի վրա չի զգում, ինքը անընդհատ վախի մտնոլորտում է, որ այս չանի, որ այն չլինի, այն չանի, որ այն չլինի, փորձեք հայրենիքի համար մտածել, որտեղ բոլորիս ընդհանուր նպատակը միայն հայրենիքի բարգավաճումն է, իսկ Հայաստանը կդառնա մեծ ուժեղ, իհարկե ումից է կախված, միմիայն մեզնից, եթե մենք սրտանց ուզենանք ու այդ մասով աշխատենք, ստեսյուն ձեզ.